ամենացավալին այն է, որ այս ամբողջ պատմության մեջ զոհ են դարել հազարավոր քաղաքացիներ, որոշ մարդկանց անկշտության, պետք է այդ խոսքը ասեմ, չտեսության և անաստվածության արդյունքում։ AstraZeneca և Pfizer ընկերությունների կողմից արտադրված այսպես կոչված COVID-ի դեմ պատվաստանյութը ստացած շատերը ունեն լուրջ առողջական խնդիրներ, իսկ հարյուրավոր մարդիկ անհայտ պատճառներով հեռանում են կյանքից։ Պետք չէ ինչ-որ մի էակի բարբաջանք, որ լինելու է էսկալացիա, որ մենք հասկանանք, որ լինելու է էսկալացիա։ Երկու տարի է ամեն օր ես ասում եմ, որ պատերազմ է լինելու։ Ամենաահավորը նա է, որ մեր թշնամին ավելի տեղեկացված է նրա մասին, թե ինչպես են մեզ դավաճանելու, քան մենք ինքներս։ Բոլոր նրանք, ով ասում է, ում համար գնանք կռվենք, ինչի համար գնանք կռվենք, ամեն ինչ արդեն արված է, ամեն ինչ արդեն ծախված է, պարզապես պետք է ասեմ, խորը և շատ խորը զղջալու են այս իրանց մոտեցման համար, որովհետև արյունոտ արդյունքներով են լացելու։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար Գրիգոր Գրիգորյանի, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, օրեր առաջ, հա, գրեթե տեղեկություն տարածվեց, որ 11 հոգի ձերբակալվել է COVID-ի գործով, այդ թվում նաև փոխքաղաքապետ, սակայն այս տեղեկությունը, այսպես ասած, օրվա լրախոսի հետ անցավ եւ գնաց։ Սա շարունակական շղթա ունենալու է եւ ի վերջո ինչ էր կատարվել այն ժամանակ եւ ինչու հիմա միայն բացահայտվեց։ Գիտեք, ես հերո եմ այն մտքից, որ այն պատճառաբանությունը, որով ըստ պաշտոնական լրահոսի կալանավորել են 11 հոգուն, համապատասխանում է իրականությանը։ Ես համարում եմ, որ սա ներքին քաղաքական, այս մեր երկրում իշխանությունը բռնազավթած հայրենադավների խմբավորման ներքին քաղաքական գզվրտոցն է, այսպես ասած, ժողովրդի լեզվով։ Եվ եթե չլինեին քաղաքական դրդապատճառներ, այն ամենը, ինչը տեղի է ունեցել այսպես կոչված կորոնապսիխոզի այդ միմյանց հաջորդած տարիների ընթացքում, երբեք չէր բացվելու։ Ես առիթ եմ ունեցել մի քանի անգամ նշել, որ անաչառ հետաքննության ժամանակ, որը ես բացառում եմ այս հայրենադավ ռեժիմի օրոք, անաչառ հետաքննության ժամանակ, ես ողջամիտ կասկածներ ունեմ, որ մի շարք ահասարսոր հանցագործություններ պետք է բացվեն։ Եվ շատ ցավալի է, որ մեր երկրի քաղաքացիները իրենք, այսպես ասեմ, մեծամասնությունը հետաքրքրված է ավելի շատ ֆինանսական չարաշահումներով, այնինչ անտեսում են այն, որ հազարավոր մարդկանց միգուցե կյանքեր ու ճակատագրեր են խեղվել այդ պրոցեսում, հազարավոր ընտանիքներ իրենց սիրելիներին են կորցրել, որոշ էակների անբարեխղճության կամ հանցավոր պայմանավորվածության պատճառով։ Իսկ նկատի ունեք, ոչ թե համակարգային կոռուպցիա է միայն այստեղ թաղված, այլ նաև ավելի սարսափելի ինչ-որ դրվագներ այդ հանցագործության մեջ։ Հարգելի հրան, տեսեք, եթե դուք ծանոթանաք այսպես կոչված հակակոռուպցիոն կոմիտե կոչվածի հրապարակած զեկույցի բովանդակության հետ, ապա դուք կտեսնեք, որ բացի այդ չարաշահումներից, ես զերծ կմնամ չարաշահումներից խոսալուց, ֆինանսական, որովհետև ես բյուջետային և գնումների մասնագետ չեմ, դա ես կթողնեմ ավելի շատ գնումների գծող մասնագետներին և բյուջետավորման, այսպես կոչված միջնաժամկետ ծախսային ծրագրերի և այլն այդ ոլորտի մասնագետներին, բայց կան մի շարք գործողություններ, որոնք վերաբերվում են առողջապահությանը և մասնավորապես այս կորոնապսիխոզի ժամանակ ցուցումներին, հա, այսպես կոչված բժշկական ցուցումներին, որոնք
Իբրև թե գիտելիքահեն էին, իսկ իրականում որևիցե աղերս չունեին գիտելիքահեն առողջապահության և բժշկության հետ, և տեղին ունենում ընդամենը որոշակի ցուցումներ հարմարեցվում էին քաղաքական իրավիճակին։ Ես, երբ որ այդ ամենը սկսվեց, դուք երևի կհիշեք, որ հատուկ տեխնիկա դուրս բերեցին ոստիկանական զրահապատ մեքենաներ եւ այլն, եւ ես այդ ժամանակ ելույթ ունենալուց ես ասացի, որ վարակիչի վանդության դեմ զրահապատ մեքենաներով չեն պայքարում, սա այլ գործողության են պատրաստվում հայրենադավերը, եւ այդպես էլ տեղի ունեցավ։ Իսկ եթե նայենք զուտ գործողություններին, հա, եթե ես չեմ սխալվում, մի շարք արդեն օդում կախված, այսպես ասեմ, այս հայրենադավերի պարագլխի բրենդի համապատասխան, բրենդային արտահայտությունը, հա, օդում կախված լուրերի համաձայն արդեն մի շարք ոչ թե ոչ միայն չարաշահումներ ֆինանսական, այլ նաև հանցանքներ են բացվել, այդ թվում ըստ շրջանառվող լուրերի, այն որ շատ բուժառուների ոչ համապատասխան բուժում են նշանակել, շատ բուժառուների անթույլատրելի բուժում են նշանակել, օրինակ մի քանի անգամ միմյանց հաջորդող կատե կոչված, հա, տոմոգրաֆիայի մասին է խոսքը, որը նաև իր մեջ դու գիտեք, որ ցանկացած այդ կատեի սեանսը բավականին մեծ ճառագայթում է պարունակում, եւ չի կարելի մի օրվա կամ երկու օրվա մեջ միմյանց հաջորդող նման ախտորոշիչ հետազոտություն անցնել, նման դեպքեր են եղել։ Ըստ օդում կախված լուրերի եղել են, ցավով եմ նշում, դեպքեր, երբ որ արդեն իսկ վախճանված բուժառուներին նշանակել են կատե, եւ այդ քողի տակ գումարներ են դուրս գրվել, կրկին օդում կախված լուրերի համաձայն, որոնք արդեն շրջանառվում են, միլիարդներ, տասնյակ միլիարդ դրամեր դուրս են գրվել շինարարական աշխատանքների պատճառաբանության տակ եւ այլն, եւ վերջապես օդում կախված լուրերի համաձայն այդ կալանավորված անձինք արդեն սկսել են վկայություն տալ եւ ցուցմունքներ տալ այդ ժամանակվա առողջապահության վասկաթորը խայտառակող ԵԱԿ-ի դեմ, որ այսօր կարելի ասել կենթանի դիակի դեմքի արտահայտությամբ է քայլում։ Եվ ես հույս ունեմ, որ գոնե որոշակի մասով մեր այն ամեն ինչը տեղի ունեցել, գոնե որոշակի մասով այս փուլում մեր հանրությանը հասանելի կդառնա այն ամենը, ինչի մասին ես, իմ կոլեգաները ու մասնագիտական տեսակետից, եւ նաեւ շատ-շատ ուրիշ գործիչներ հասարակական, քաղաքական ասպեկտներն էին դրա բերում, խայտառակ չարաշահումները։ Պարոն Գրիգորյան, բայց Արսեն Թորոսյանն ասում է, ես պատրաստ եմ գալ, հարցաքննվել, եւ նա պատրաստ է համագործակցել իրավապահներին, եթե ինքն ուներ իր մեղավորության մասնագաժինը, ինչի մասին էր նրա այդ հուզիչ հայտարությունը։ Իսկ հարգելի հրան ձեզ, ինչ էր թվում այդ ԵԱԿ-ը, պետք է ասի, որ ես հրաժարվում եմ համագործակցել հետաքննության հետ, ես վախենում եմ, ես ցանկություն չունեմ ցուցմունք տալու եւ այլն, նման բան պետք է, իհարկե բոլորն են, նրանք ասում են, որ նրանք պատրաստ են համագործակցել, բայց պետք է գիտակցել, որ այդ ԵԱԿ-ները, ով այդ բոլոր ենթադրվող հանցանքները գործել է, ով այդ ամենի հետևում կանգնած է, նրանք պարզապես փորձում են իրենց հենց հայրենադավ խմբավորման ներսում մտնել ինչ-որ առևտրային, քաղաքական առևտրի մեջ, որովհետև ես ձեզ ասեմ, որ այդ ԵԱԿ-ների նմանները իրենք թերևս շատ քիչ են լինում նմանները, հա, պատմության մեջ, որպեսզի համաձայնվեն
միայնակ կրեն ողջ պատասխանատվությունը, որպես օրենք նրանք մատնում են բոլորին, որովհետև նրանք խիղճ եւ սրբություն չունեցող էակներ են, եւ նրանք իրենց հետևից տանում են բոլորին, երբ որ պարզվում են, որ նրանք չեն խուսափելու պատժից, նրանք առանց որևիցե մի խղճի զգացողության կամ բան նրանք բոլորին կմատնեն։ Այն, որ մինչև այսօր Արսեն Թորոսյանը ձերբակալված չէ, դատախազությունը համենայն դեպս միջնորդություն նման չի ներկայացրել ազգային ժողով, նշանակում է, որ իշխանությունը դեռ նա պետք է եւ ամեն գնով պահելու են, թե ինչ որ պահի նա իր կդառնա հերթական, այսպես ասած, աղմուկոտ ձերբակալության զոհը։ Գիտեք, ինձ չի թվում, որ նա երբևիցե պետք է եղա այս հայրենադավերին։ Նա պարզապես կար վակում, ոլորտային մասնագետների վակում, որը պետք էր լցնել էակներով, որոնք պատրաստ կլինեն կատարել բոլոր այն ցուցումները եւ պատվերները, որոնք կգան հայտնի դեսպանատներից եւ այլն եւ այլն։ Եվ այդ վակուումի, այդ դերակատարությունը ստանձնվեց, հաշվի առնելով, որ ձեր կողմից նշված էակը նաեւ եղել է առաջին նախագահի ջատագովներից եւ նրա մարտի 1-ի հայտնի իրադարձությունների ժամանակ ակտիվ, իր այսօրվա ղեկավար, որը DJ-յություն էր անում մարտի 1-ի այդ ողբերգության ժամանակ, հա, այս էակն էլ զբաղված էր չոր որոշակի ապրանքներ տանելով, բերելով, բաժանելով եւ այլն, ստամենայնի պրոպագանդայով էր զբաղվում, հա։ Բնական է, ինչպես ասենք սննդի անվտանգության ոլորտում կադրերին ընտրում էին առաջին նախագահի գրպանից, հա, այդ վակուումը լցնելու համար, որովհետև երբ որ այս հայրենադավերին իրենց նախորդող այլ հայրենադավեր բերեցին իշխանության, նրանք ունեին կադրային պակաս, կադրային սով ունեին, եւ պաշտոններին նշանակելու համար գոնե համապատասխանող դիպլոմով մարդ էին մանգալի, որպեսզի գտնեին, եւ այդպես մի շարք հայրենադավ, պիղծ եւ անաստված էակներ հայտնվեցին պետության համար կարևորագույն ոլորտների ղեկավարների պաշտոնում, եւ առողջապահության ոլորտում տեղի ունեցածը դա դրա վառ օրինակն է, թե ինչպես կարելի է ջախջախել փառապանց եւ աշխարհով հայտնի նվիրված եւ բարձրակարգ մասնագետներ տված առողջապահության ոլորտը կարելի է ընդամենը 2-3 տարվա ընթացքում վարքաբեկել, խայտառակել, քանդել, մասնագետներից ազատել ոլորտը, բերել դիլետանտների եւ տանուլ տալ ամբողջ առողջապահության, կարելի ասել, աշխատանքները առողջապահության նվիրված, որում թե ոչ ինֆեկցիոն, ոչ վարակիչ հիվանդությունների ոլորտում, թե մասնավորապես վարակիչ հիվանդությունների վերահսկողության ոլորտում, այդ թվում նաև դրանց իմունոկանխարգելման։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչու նրան դեռ չեն հանել, ըստ ամենայնի, սա իմ կանխատեսումն է, նա նրա նման էակները միշտ փորձում են մեղքը բարձրել մեկ ուրիշի վրա, իմ կարծիքով դա կլինի այսօր առողջապահության նախարարի բասկաթորը հայտարարող տիկինը, որովհետև նա այն ժամանակ էլ փոխնախարարն էր։ Այո, նա այն ժամանակ փոխնախարարն էր, կլինի այդ տիկինը, կլինեն շատ-շատ ուրիշներ, որոնք ընթացքում ի հայտ կգան, ընդ որում ես ձեզ ասեմ, որ դեռ շատ դերակատարներ, ինչ-ինչ քաղաքական պայմանավորվածությունների արդյունքում դեռ մնում են ստվերի մեջ։ Այդ թվում նաև պարետ Տիգրան Ավինյանը, Պահորի Քրան։ Ոչ միայն նա, այսօր իմ կարծիքով որսը գնում է այս հայրենադավերի սրտի առողջապահության նախարարի յուրայինների հետևից, հա, որովհետև հիմնական թիրախում է նա եւ եւս մի քանի հոգի ստամենայինի։ Բայց ես չեմ բացառում, որ եթե
իրավիճակը մի քիչ ավելի խորանա, հա, ավելի բարդանա, այսօր արդեն խոսում են, որ շատ հնարավոր է չի բացառվում նաև վերջերս հրաժարական տված քաղաքապետը, նրա հետ ինչ-որ կապեր են գտնում և այլն, այնպես որ սա շատ մութ, կեղտոտ և չեմ վարանի ասել զզվելի պատմություն է և ամենա ցավալին այն է, որ այս ամբողջ պատմության մեջ զոհ են դարել հազարավոր քաղաքացիներ, որոշ մարդկանց անկշտության, պետք է այդ խոսքը ասեմ, չտեսության և անաստվածության արդյունքում։ Պարոն Գրիգորյան, հազարավոր զոհեր ենք ունեցել կորոնավիրուսից, նրանց հարազատները ինչու լռեցին այս ողջ ընթացքում, երբ մենք անընդհատ շեշտում ու թիրախավորում ենք, հա, զոհվածների, պատերազմում զոհվածների ծնողներին, թե ինչի ավելի իրենց բողոքի ձայնը չեն բարձրացնում, ինչի ակտիվ չեն, իսկ ուր են COVID-ի, այսպես ասած, զոհերի հարազատները։ Գիտեք, ես համաձայն չեմ ձեր այն նկատառման հետ, այդ որակավորման հետ, հա, COVID-ի զոհեր, որովհետև նախ և առաջ դեռ չի ապացուցվել, ինչ պատճառով են այդ մարդիկ հեռացել կյանքից։ Եկեք չմոռանանք, որ հայրենադավերի սրտի առողջապահության նախարարը որոշ պայմանագրեր է կապել, որոշ արտասահմանյան ընկերությունների հետ, որոշ միջազգային ծրագրերի շրջանակներում, այդ նույն ծրագրերի շրջանակներում մեր հարևան Վրաստանում հարյուրավոր մարդկանց վրա անհայտ նյութեր էին փորձարկվում, որի արդյունքում տասնյակ մարդիկ են մահացել անհայտ պատճառներով, հա, այդ նույն ծրագիրը գործում է ստեղ։ Եկեք չմոռանանք, որ այդ ԵԱԿ-ը հայտարարեց, որ Հայաստանի պես երկրները, ցիտում եմ, պետք է մասնակցենք կլինիկական փորձարկումների, ինչը օրենսդրության կոպիտ խախտում էր, բայց նրան դրա համար պատասխանատվության չկանչեցին։ Մեր օրենսդրությամբ արգելված է կլինիկական հետազոտություններ կատարել բնակչության վրա։ Դրանից հետո մի շարք անթույլատրելի գործողություններ եղավ, ի ցույց դրվեց, որ երեխաներին ներարկում են անհայտ նյութեր, անունը դնում են պատվաստանյութ, առանց որևիցե հիմնավորման նոր պատվաստանյութեր մցրվեցին պատվաստման օրակարգի մեջ, և այլն, և այլն, ես կարող եմ թվել, եթե դուք հետևել եք իմ և իմ կոլեգաների ելույթներին, մենք 2018 թվականից սկսված մի շարք ելույթներ, բացահայտումներ ենք արել, փաստեր ենք ներկայացրել, թե փաստաթղթային, թե հասկանում եք, ու այդ ամբողջը մնում էր անպատասխան, և հանկարծակի հիմա նրանք հենց քաղաքապետի այսպես կոչված նախատեսված Երևանի ավականու ընտրություններից առաջ այսպիսի որս ու ջարդ են կազմակերպում, դա ակնհայտորեն վկայում է նրա մասին, որ ոչինչ չի փոխվի, ոնց կային տենց է մնացել է նույն պիղծ, անհայրենիք, անաստված հայրենադավերը, պարզապես այստեղ արդեն ախորժակների բախում է, և այդ ախորժակների բախումը կարող է նաև բերել նրան, որ Արսեն Թորոսյան անուն ազգանունը կարող է հետ կապված, մի շարք այլ ոչ միայն նրա հետ կապված, այն նաև այսօրվա, ասենք, փող քաղաքապետի և քաղաքապետի պաշտոնին հավակնողների հետ կապված, հա, նրանց հետ, նրանց յուրայինների և նրանց հետ կապվածների հետևից որ սկսվի։ Իսկ ես ձեզ հավաստիացնեմ, որ դա շատ հնարավոր է, որովհետև մեր այսպես կոչված այսօրվա իրավապահ համակարգը, եթե կարելի է դա կոչել իրավապահ, իհարկե, ես դա իրավապահ չեմ համարում, նրանք որևիցե միջոցների մեջ կաշկանդված չեն, եթե պետք է կատարել հայրենադավերի հրահանգը։ Պարոն Գրիգորյան, իսկ այս պահին ինչպես կգնահատեք, հա, իրավիճակը պատվաստումների հետ կապված և նաև COVID-ի, հա, թե համաշխարհային մակարդակով, թե Հայաստանում, և արդյոք մենք այդ պրոցեսը գոնե այսօր հաղթահարել ենք, թե
ոչ, որովհետև հիմա էլ այդ կարմրուկի մասին է խոսք կա, որում անգամ շրջափակված Արցախում, չգիտես ինչպես մարդիկ կարմրուկով սկսեցին վարակվել։ Տեսեք, այս կորոնա ֆսիխոզը բերեց նրան ու առհասարակ այս հայրենադավերի առողջապահության, հայրենադավերի խմբավորման, առողջապահության համար պատասխանատու ենթախմբավորման գործունեությունը բերեց նրան, որ խաթարվեց ամբողջ վարակիչ հիվանդությունների դեմ իմունոկանխարգելման պրոցեսը։ Ծնողների մոտ և մարդկանց մոտ, հա, առհասարակ ողջամիտ վախեր սկսեցին առաջանալ, թե ինչ են մեզ ներարկում, ինչ են մեր հետ անելու, ինչ կկատարվի հետո։ Իմիջիալոց այս կոնտեքստում պետք է ասեմ, որ այսօր արդեն կան բազմաթիվ փաստեր այդ թվում և տեսանյութերի տեսքով, այդ թվում նաև նկարների, փաստաթղթերի տեսքով, որ AstraZeneca և Pfizer ընկերությունների կողմից արտադրված այսպես կոչված COVID-ի դեմ պատվաստանյութը ստացած շատերը ունեն լուրջ առողջական խնդիրներ, իսկ հարյուրավոր մարդիկ անհայտ պատճառներով հեռանում են կյանքից։ Դա ես ասեմ ի գիտություն բոլոր նրանց, ով երբ որ այս կորոնափսիխոզը սկսվեց, գերադասեցին իրենց առողջությունը վտանգել, բայց ստանալ աշխատավարձ, այսինքն ոչ մեկի մտքով նույնիսկ չանցավ, որ կարելի է պարզապես մաքրել երկիրը այս հայրենադավերից։ Մարդիկ թե իրենք էին պատվաստում և թե իրենց երեխաներին էին տանում այդ պատվաստումների, իմ համար դա շոկային էր, երբ որ ես շատ եմ ելույթ ունեցել, ես չգիտեմ դուք հետևել եք թե չէ, այդ թեմայով շատ եմ բազմաթիվ ելույթներ եմ ունեցել, գիտելիքային հիմնավորումներ եմ բերել, և ինձ շոկի մեջ էր գցում այն փաստը, որ իմ հայրենակիցները այդպես անպատասխանատու են վերաբերվում թե իրենց և թե իրենց երեխաների առողջությանը, ընդ որում անպատասխանատու են վերաբերում հանուն ինչի, հանուն աշխատանքի։ Ես ձեզ կարող եմ համոզված ասել, որ շատ շատերը այսօր, որոնք եթե դուք հետևեք լրահոսին կտեսնեք, Միացյալ Նահանգներում, Կանադայում, Ավստրալիայում հարյուրավոր մարդիկ մահանում են անհայտ պատճառներով, ընդ որում այդ բոլոր մարդիկ պատվաստված են եղել այդ AstraZeneca և Pfizer պատվաստանյութերով։ Եվ հայերը, լինելով խոհեմ ժողովուրդ, այդ աշխատանքի, այդ գումարի, հանուն այդ գումարի, նրանք պատրաստ են նույնիսկ իրենց առողջությունը զոհաբերել, առանց հասկանալու, որ որևիցե ոչ մի գումարով նրանք այդ առողջությունը չեն կարողանալու վերականգնել։ Այսօր այդ փաստերը արդեն կան, այսօր արդեն ահազանգում են բազմաթիվ կազմակերպություններ, բազմաթիվ երկրներում, երբ որ ես դա ասում եմ այստեղ, հայտնի մի դեսպանատան գրպանում իրենց գոյությունը հաստատած ԶԼՄ-ներ ու կայքեր կան, որոնք առանց որևիցե մի խղճի խայթը զգալու, ընդ որում ասելով այդ կայքերը, ես պետք է նաև ասեմ, այն լրագրողները, ով պատրաստում էր շատ զզվելի և զրպարտող նյութեր, այդ խմբագրերը, ով խմբագիր էր այդ կայքերում, բոլոր այդ կայքերի և խմբագրությունների թմերը, նրանք պետք է քաջ գիտակցեն, որ նրանք հանցագործություն են իրականացրել սեփական ժողովրդի հանդեպ, և այդ ամենը հիշվելու է։ Նրանք նույնիսկ եթե փոխեն իրենց աշխատավայրը, նույնիսկ եթե գնան աշխատելու մի այլ տեղ, 10 տեղ փոխեն, փաստաթղթ, տեսանյութեր կա, ամեն ինչ կա, հավատացեք, դա չի մոռացվելու, եթե այս երկրում լինի իշխանություն, իրոք հայրենիքին նվիրված իշխանություն, այդ ամենը ցույց է դրվելու, նրանք չեն մոռացվելու։ Պարոն Գրիգորյան, իսկ դուք լավատեսեք, որ այս իշխանության փոխվելը սարերի հետևում չէ, նկատի ունենալով այն իրավիճակը, ինչ ունենք և այն ազգային ժողովը, ինչ այս օրերին քննարկվում է, հա, սահմանում կուտակումներ, որոշակի լարվածություն, սակայն ազգային ժողովի նիստերը ոչ միշտ են արտացոլում այդ իրադրությունը։ Գիտեք, ես լավատես չեմ և վատատես չեմ, ես միշտ աշխատում եմ իրատես լինել։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, հա,
Այս հայրենադավերը այնքան խորը արմատավորվել են իշխանության մեջ, ընդ որում ես ձեզ ասեմ, դա շատ մեծ սխալ է, որ ասում են, որ 2018-ից, այն պատմությունը սկսել է շատ ավելի վաղ շրջանում, և այստեղ կա, մենք ունենք համակարգային, տեսեք, ասում եք, չէ, դուք համակարգային կոռուպցիա, մեր երկրում տեղի ունեցավ թերևս աննախադեպ մի բան, դուք գիտեք, որ դավաճաններ եղել են բոլոր, գրեթե բոլոր պատերազմների ժամանակ, մեծ հայրենական պատերազմի ժամանակ, հիշում եք, վլասովցի, դուր ասում են, գեներալ Վլասովը, որ անցել էր կոլաբորացիոնից, անցել էր գերմանացիների կողմը, կարվում էր, ու եղել են, չեմ ուզում թվեմ բոլորին, բայց սա թերևս աննախադեպ բան է, որովհետև մեր երկրում այս հայրենադավերի իշխանությանը գալու նախորդող տարիներին ձևավորվել էր համակարգային դավաճանական համակարգ, որը ծառայում էր ոչ թե հայրենիքին, այ մարդու, դա ամենա խայտարակ և անթույլատրելի բանն է, երբ որ ծառայում են մարդու, մարդը մահկանացու է, հայրենիքը սուրբ է, հասկանում եք, այդ նույնն է, երբ որ շատ վատ օրինակ եմ բերում, բայց դու, մենք երբ որ գնում ենք եկեղեցի, մենք աղոտք ենք ուղում առ Աստված, մենք աղոտք չենք ուղում առ հոգևոր հովիվ, մենք աղոտք ուղում ենք առ Աստված, շատ հեռու, բայց նման բան է նաև հայրենիքին ծառայելը, եթե դու երդում ես տալի, մենք երբ որ բանակում ենք, դուք ծառայել եք բանակում, մենք երդում ենք տվել պաշտպանել մեր հայրենիքը, ոչ թե պաշտպանել X անձին, Y անձին, կամ հասկանում եք, իսկ այստեղ ձևավորվել էր համակարգային դավաճանական մի ցանց, որը և բերեց իշխանության այս անաստված հայրենադավերին, ու որը առ այսօր գործում է. Եվ ունի պաշտպաններ նաև դրսից, պարոն Գրիգորյան, ինչ եք կարծում, նույն Միացյալ Նահանգների պետ դեպը բավականին ուշագրավ զեկույցով էր հանդես եկել, նաև սլակներ ուղելով այս իշխանությանը, հա, արդեն ժամանակն է, որ նրանց այսպես ասած հրաժարվելու նրանցից և իրենց հովանավորությունը չտրամադրելու, թե դեռ պահելու են այս իշխանությանը։ Տեսեք, դուք ձեր նախորդ հարցը մեր պատասխանած վերջացնեմ, այսօրվա ամուլ բարի բուն լայն, որ իմաստով ուզում եք հասկացեք, ամուլ ընդդիմության պայմաններում այս հայրենադավերը որևիցե մի կաշկանդվածություն չեն ազգում, ավելին ասեմ, եթե այսօրվա նիստը դիտեիք, դուք կտեսնեիք, որ շատ անվայել կերպ արտահայտվում էին և ծաղրում էին ընդդիմությանը, այդ թվում նաև ծաղրում էին երկրորդ նախագահի անունը հոլովելով, ծաղրում էին նրա առողջական վիճակը և այլն, և այլն, ինչը ոչ թե հային հարիր չէ, դա առհասարակ մարդուն հարիր չէ, դրանով նրանք ցույց տվեցին ինչպիսի նենք պիղծ մակարդակի և մշակույթի, հոգևոր մշակույթի տեր են հանդիսանում, ծաղրել մարդու առողջական վիճակը և դա քաղաքականացնել, բերել քաղաքական դաշտ և այլն։ Բայց ինչևիցե մենք այսօր ունենք այն, ինչ որ ունենք, և այս ընդդիմությունից գոնգն է իմ համար, որևիցե մի կտրուկ և խիզախ քայլ սպասելը, ես մեղմ ասած անհերատեսություն և միամտություն եմ համարում, ինչպես ասեց իմ գործընկերներից, մեր էներգետիկայի ոլորտի փայլուն փորձագետներից մեկը, Վահե Դավթյանը, եկել է երկրում ձևավորելու կտրականապես, արմատապես այլ վերնախավ, որը պետք է բաղկացած չլինի, պետք է զերծ լինի որևիցե մեկից, ով նախկինում այս արատավորված իշխանական բուրգի մաս է կազմել։ Ինչ վերաբերում է ձեր նկատառմանը, որ արտաքին հովանավորության, տեսեք,
Այն, որ այս հայրենադավերին հանդուրժել այլևս չեմ պատրաստվում Ռուսաստանում, դա արդեն իսկ գոնե իմ համար պարզ է, և որ Ռուսաստանը, Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը մոտալուտ ապագայում դա ի ցույց կդնի որոշակի քայլերով, դա էլ է իմ համար, գոնե իմ համար պարզ է. Բայց այստեղ կա այլ խնդիր, դա տեսնում են նաև Միացյալ Նահանգները, ով այս հայրենադավերին և նրանց իշխանություն բերող, իշխանությանը բերած և իշխանություն հանձնած նախորդող, իրենց նախորդող հայրենադավերի կուրատորներն են, դա իմ կարծիքով իհարկե, դա ԱՄՆ դեմոկրատական կուսակցությունն է, երկուսի գլխավերևում է կանգնած են նրանք. Եվ նրանք շատ լավ հասկանում են, որ այս հայրենադավերը արդեն այնպիսի կարմիր գծեր են անցել և այնպիսի անթույլատրելի քայլեր են կատարել, որ նրանց այլևս օգտագործել չի լինի սեփական շահերի, շահերը առաջ տանելու համար այս տարածաշրջանում, ինչպես թեյը, հա, տեսեք, թեյի փաթեթը, երբ որ գցում են և երմանջուր են ավելացնում, կոպիտ ասած այս հայրենադավերի գույնը արդեն դուրս է եկել և համն է դուրս է եկել։ Հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգները ըստ ամենայնի պատրաստում են փոխել, բերել ներկապանակից, հանել հաջորդ կոմպլեկտ, այսպես ասած, հայրենադավերի, դրա համար լակմուսի թուղթ կդառնան քաղաքապետի ընտրությունները Երևանի ավականույն ձեր կողմից նշված, տեսեք, ձեր կողմից նշված զեկույցը հենց դա էր նշանակում, ձեր կողմից նշված զեկույցը հենց դա էր նշանակում, որովհետև վերջին գոնե 4 տարիների ընթացքում մեր երկրում թե մարդու իրավունքների, առողջության ֆունդամենտալ բոլոր իրավունքները խախտվել են, և այդ ամբողջին ի պատասխան ԵՄ-ն լուրեր, ԱՄՆ-ն լուրեր, թևավոր խոսքեր դառը թողեք աշխատեն, քանի ԵՄ-ի և ԱՄՆ-ի շահերը առաջ էին տանում, ամեն ինչի վրա աչքեր փակում, սա ես ասում եմ ի լուր բոլոր նրանց, ով դեռ հույսեր է փայփայում կամ նաիվ լինելով կամ հակահայ լինելով փորձում է ասել, որ մեր երկրի փրկությունը դա ԵՄ-ի և ԱՄՆ-ի հետ համագործակցության մեջ է, հա։ Մարդիկ պետք է քաջ գիտակցեն, որ այդ երկրները և միությունները ունեն իրենց շահերը, իրենց ամենևին էլ պետք չէ Հայաստանը, ինչպես նաև Ռուսաստանը ունի իր շահը, բայց եթե մենք համեմատական անցկացնենք մեր կապերի և Ռուսաստանի հետ և մեր կապերը ԵՄ-ի հետ, ինչ մենք ունեցանք Ռուսաստանի հետ կապերի արդյունքում, ինչ մենք ունեցանք ԵՄ-ի և ԱՄՆ-ի կապերի հետ արդյունքում, ու պարզապես այսպես թղթի վրա այսպես գիծ քաշենք, ինչպես Ռոբինզոն Կրուզոներ ասել, վատ և լավ կողմերը պարզապես դրեն։ Իշխանությունը հակադարձում է, ասում է 100 օր է Արցախը շրջափակված է, Ռուսաստանն էլ, այսպես ասած, ուներ լիազորություններ այս հարցում, չի անում, չի վացում ճանապարհը, նրա համար, որ շատ սա շատ բազմիցս շոշափված թեմա է, գիտեք, այս հայրենադավերի նենգ մանիպուլյացիաներին, որոնք իրենք օգտվում են առիթից, օգտվում են նրանից, որ մեր բնակչության մի զգալի հատված ժամանակ կամ տրամադրություն չունի ծանոթանալու իրական փաստաթղթերի հետ, փաստաթղթերի բովանդակության հետ, պատմության հետ, գոնե որպեսզի մակերեսորեն հասկանա և ծանոթանա պրոցեսին և պայմանավորվածությունների բովանդակությանը, նրանք այդպիսի այլանդակ ու անթույլատրելի թեզեր են շրջանառում, այնինչ, գիտեք ինչ, սա նույն պատմությունն է, երբ որ նրանք ասում էին, որ այ Ռուսաստանը պետք է գա, մտնի, պաշտպանի Արցախը եւ այլն եւ այլն, մեր հասարակության մեջ շատ թերի գաղափար է ձևավորվել, եւ ես օգտվելով
ձեր կոմից ընձեռված հնարավորությունից կուզեն այդ դրա մասին մի երկու խոսք ասել, հա։ Մեր հանրության մի զգալի հատված, եթե չասեմ մեծամասնությունը, սպասում է, որ իր փոխարեն, իր հայրենիքը պետք է մեկը պաշտպանի. Պարսկաստանը, Ռուսաստանը, ով ասես, մեր հայրենությունը, գիտեք, անգամ բնական աղետների վրա հույս էր կանգնում, բնական աղետների վրա են հույս դնում, աստղագուշակների վրա, խաղակարտեր բացողների, սուրճի բաժակ նայողների, հասկանում եք, ամեն ինչի վրա, բացի զենքից ու սեփական կամքից։ Շատ տհաճ է նաև մի, ես նկատել եմ, հա, դա վերջերս ես երևի, դուք եթե նկատել եք, արդեն մոտ երկու տարի, երկու տարուց ավել է, զգուշացնում եմ հայրենակիցներին, որ պատերազմ է գալի, պատրաստվեք պատերազմի, բայց շատերը ասում էին, չի լինի նման բան, չեն ցանկանում դրան հավատալ, այսօր երբ որ մենք կանգնած ենք արդեն պատերազմի շեմին, կրկին ակտիվացել են որոշ մարդիկ, որոնք առանց խղճի խայթը զգալու թույլ են տալի իրենց համացանցում շատ այլանդակ արտահայտություններ, օրինակ կան նաև անբարոյական, ինչ-որ անբարոյական էակներ, որոնք թույլ են իրենց տալի մեր փառապանց գեներալների հասցեին հնչեցնել անհարգալից արտահայտություններ կամ որակավորումներ, այդպիսի փառապանց գեներալների, ինչպիսիք են օրինակ Միքայել Արզումանյանը, ինչպիսին է գեներալ Գրիգորի Խաչատուրովը, հասկանում եք, այդ ամբողջը արդեն, գիտեք ոնց, երբ որ ամենաթողությունը եղել ռուսերեն, դա ավելի լավ է հնչում, բեսպրեդզել հասկացողությունը, երբ որ մարդիկ պատասխանատվություն չեն կրել իրենց ասացների եւ արարքների համար, դա բերել է ամենաթողության հիմա, ցանկացած ոք իրեն պարտքն է համարում արտահայտվել, Facebook-ում ուշունցներ գրել եւ այլն, դա մի այլանդակ հատվածն է, մյուս այլանդակ հատվածն ու այլանդակ չասեմ, ասեմ անպարկեշտ հատվածը, դա նրանք են, ով Facebook-ում գրում է, տղաներ գնացեք կռվեք, գնացեք կռվեք, ծեցեք, ջարդեք, նման արտահայտություն է, բավարար է խոսեք եւ այլն, նու շատ դեպքերում դա չեմ ասի արական սերի ներկայացուցիչների մասին, ով նստած Իսպանիայում կամ Ռուսաստանում կամ Միացյալ Նահանգներում կոչեր է անում եւ հորդորում է հայրենակիցներին տղամարդկանց դուրս գալ եւ այլն։ Ես դրանց մասին չեմ խոսում, որտեւ դրանք իմ համար արդեն նույնիսկ իրանց չեմ համարում ինչ-որ կապ ունեցող, հա, այս իրավիճակի հետ, բայց կանայք, երբ որ նման բան են գրում, կինը հայի կյանքի մեջ միշտ ունեցել առանձնահատուկ կենտրոնական դեր, կանանց ներկայությունը պատերազմի ժամանակ ոգեշնչող է եղել միշտ, նույնիսկ նրանք, ով ինչ-ինչ պատճառներով իր մեջ համոզված չի եղել կամ ինչ-որ վախ է մոտ է եղել, վախեր են եղել, միայն կնոջ ներկայությունը խրամատում կլինի, թե զորամասում կլինի, այնպես է սթափացրել և զարնացրել նրանց մեջ են որակները, որոնք քնած են, խորը հայի մեջ քնած են։ Եվ հիմա, երբ որ ես տեսնում եմ, որ որոշ կանայք այսպիսի անվայել ձևով փորձում են հորդորել, հա, գնացեք, կռվեք եւ այլն, ես պարզապես մեր հարգելի կանանց եւ աղջիկներին պետք է ասեմ, որ հարգելիներս, հիմա էլ դեռ կանանց մեկամսյակը չի ավարտվել, չնայած իմ համար չկա մեկամսյակ, իմ համար ամբողջ տարին է կանանց տարի, բայց ես պետք է ասեմ, որ հորդորել տղամարդկանց գնալ, կռվել եւ զոհվել կարող են, բարոյական իրավունք ունեն միայն այն կանայք, ում տղամարդ, ով զինվոր է տվել այս երկրին, կամ ում տղամարդիկ այսօր կանգնած առաջնագծում կռվում են, պետք չէ այդպեսի բան անել։ Իսկ ինչ անել հիմա, պարոն Գրիգորյան, կա որոշակի պանիկա, հա, հնարավոր պատերազմի մասին, այդ մասին անգամ Նիկոլ Փաշինյանն է ասում, որ էսկալացիա հնարավոր է, այն դորմ լայնամասշտաբ, սակայն ինչ պիտի անել, ով, երբ եւ ինչու, չկան դրանց պատասխանները, գրառումներից զատ։
Տեսեք, իմ կարծիքով այն, որ էսկալացիա լինելու է, պարզ էր շատ ավելի վաղ շրջանում, հարգելի հրանտ։ Մեզ պետք չէ ինչ-որ մի էակի բարբաջանք, որ լինելու է էսկալացիա, որ մենք հասկանանք, որ լինելու է էսկալացիա։ Երկու տարի է, ամեն օր ես ասում եմ, որ պատերազմ է լինելու։ Լավ, ես մասնակից չեմ, դրինք մի կոմ, դա իմ սիրողական կարծիքն էր վերլուծությունների հիման վրա։ Բազմաթիվ ոլորտի մասնագետներ, ռազմական մասնագետներ զգուշացնում էին, ասում էին, մեր ժողովուրդը կրկին են, մյատ հայտնի անեկդոտ կա, որ Տեր Աստված ասում է, սրանք նոր կրկին հույսը դրել են միայն իմ վրա, պետք է հույս դնել Աստծու վրա, բայց մենք պետք է մեր հողը պաշտպանենք, հասկանում եք հրան ջան, իսկ նրա համար, որ մենք մեր հողը պաշտպանենք, այսօր ողջամիտ կասկածներ կան մեր բնակչության մոտ և մեր այն տղաների մոտ, որոնք իրենց կյանքով ապացուցել են, որ իրանք պատրաստ են ամեն ինչի, ամեն զոհաբերության հանուն հայրենիքի, իրենց կյանքն է չեն խնայի, բայց նրանց մոտ ողջամիտ կասկածներ կա, որ ինչպես դա տեղի ունեցավ 2020 թվականին, այս էսկալացիայի դեպքում էլ շատ հնարավոր է սիստեմային դավաճանություն, բանակի, հնարավոր է, որ հայ ռազմիկի մեջ կրկին դանակ խրեն, ընդ որում ստեղ ամենաահավորը նա է, որ մեր թշնամին ավելի տեղեկացված է նրա մասին, թե ինչպես են մեզ դավաճանելու, քան մենք ինքներս։ Ասածս այն է, որ իմ խորը համոզմամբ այս հայրենադավերը գործում են համագործակցության մեջ մեր գոյաբանական թշնամու հետ, և դա, չգիտեմ, դա ահասարսուր հանցագործություն է, որը թերևս երևի իր նախադեպը չունենա մարդկության պատմության մեջ, երբ որ մի պետության ղեկավարությունը դավաճանում է իր իսկ բանակին, հա։ Այնուամենայնիվ ես պետք է ասեմ, որ բոլոր ոլորտների, տեսեք, այսօր ինչ որ ակցիա է կառավարության շենքի դեմ եւ այլն, հասկացեք վերջապես, որ ընտրություններով և նման ակցիաներով ոչինչ չի փոխվի։ Իդեպ արդեն ախնա անդրապայքար է սկսվում։ Մենք գործ ունենք, ես հասկանում եմ դա, դա այդ պայքարը սկսում է այն մարդկանց միջև, իմ կարծիքով, ում պարզապես հետաքրքրում է պաշտոնը, որովհետև այն բոլոր, այսպես ասեմ, չասեմ լկտի ստերը, այն մոլորությունները, հա, ինչպես մոլորեցնում են ժողովրդին, այ կվերցնենք մենք քաղաքային իշխանությունը, դրանից հետո կվերցնենք մարզային իշխանությունը, դրանից հետո կձերբազատվենք այս հայրենադավերից, մեկը չկա ասի, հա, տղերք, այս հարենադավերն է, այսպես մի ամիտ են, որ իրանք ձեզ կտան սկզբից քաղաքային իշխանությունը, հետո մարզային իշխանությունը, հետո է պարանը կբերեն, որ դուք իրենց կախաղան հանեք։ Հասկանում եք, այդ բոլոր Տեկնացոյի դեպքում հնարավոր չի լինելու Երևանում իշխանություն փոխել։ Եվ ես բացառում եմ, այսպես ասած, ցանկալի Տեկնացուներ։ Անձամբ ես չեմ պատրաստվում այլևս որևիցե մի ընտրության մասնակցել, անձամբ ես, որը տեղի կունենա այս հայրենադավ ռեժիմի օրոք։ Ես նույնիսկ նախորդ ընտրության ցանկություն չունեի մասնակցելու, խորը համոզված լինելով, որ դա թակարդ է, թե այսպես կոչված, այսօր արդեն այսպես կոչված ընդդիմության, այն ժամանակ ես դեռ հույս ունեի, որ նրանք իրական ընդդիմություն են, ու թե մեր ընտրողների համար, բայց ունենք այն, ինչ որ ունենք, կյանքը ցույց տվեց, որ այսօր մարդիկ, որոնք իրենց կյանքում որևիցե մի արժեքավոր բան չեն ստեղծել, չեն արել և չեն ապրել արժեքավոր կյանքով, որ հնարավոր լինի հետագծել ու ասել, այո, սա տղամարդ է, սա հայ տղամարդ է, այսօր այդ մարդիկ տարբեր եթերներում իրենց այնպիսի անպատասխանատու հայտարարություններ են թույլ տալի և նրանք համարում են, որ դա այդպես է պետք է լինի կրկին։ Ռուսերը մի հատ լավ խոսք կա, ես խուսափում եմ առհասարակ սլենգային արտահայտություններ օգտագործել, բայց ես լսել եմ մեր երիտասարդները, շատ տենց ռուսերեն եզրկ ասում են «բիզաչոտնիկ»։ Այ նմանների սենց ինչ-որ համակեցություն է ձևավորվել, արդեն իմ համար արդեն պարզ չէ այստեղ ով է ընդդիմություն, ով է ԿՊԱ-ական, սենց ինչ-որ
Աժե կարելի ասել, այ աժե է, հա? Ու դու չես հասկանում, այս մարդիկ ստեղ նայում ես երկրի վիճակը, ինչը մեր երկրի վիճակը, նայում ես ինչ են նրանք խոսում, նայում ես մարդիկ դուրսը ներկայացնող դելեգացիաներում, ասենք այդ ԱԺ-ի ինչ-ինչ հարցերի քննարկումների են մասնակցում, եւ դու քեզ թվում է դա կամ այդ մարդիկ այս երկրից չեն, կամ կտրված են, կամ իրանք ինչ-որ նյութերի ազդեցության տակ են, չես հասկանում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասացին, ես բացառում եմ իրական իշխանափոխությունը այս երկրում ընտրությունների միջոցով։ Եվ նորից եմ կրկնում, ցանկացած անցնցում իշխանափոխություն լինելու է երկու հայրենադավ խմբավորման պայմանավորվածության արդյունք։ Դա իմ խորը համոզմունքն է։ Միայն մի փոփոխություն, որը հնարավոր է անել, դա այն է, որում որ կլինի իրական արմատական փոփոխություն, կլինի այնպիսի փոփոխություն, որի արդյունքում այս, գիտեք ոնց, այ քաղցկեղի նման, ինչպես են քաղցկեղը հեռացնում, կողքի հյուսվածքները եւս վիրահատական միջամտություն պետք է լինի, եւ այդ միջամտությունը լինելու է, ցավոք ես չեմ կարող ասել, երբ եւ ում կողմից է դա լինելու, որովհետեւ օրինակ մեր շարժումը, մեր միությունը, մենք չենք պատկանում այն շարժումներին, որոնք ամեն օր ինչ-որ մի բան հայտարարում են, որպեսզի ցույց տան, որ նրանք գործում են կամ կան, հա, որ հիշեցնեն իրենց մասին, հա, կամ ինչ-որ մի բան գրեն, որ հիշեցնեն։ Մենք մեր աշխատանքը կատարում ենք լուր, բայց հավատացեք, որ որևիցե մի կոմպրոմիս հայրենադավերի հետ չի լինելու, որքան էլ չակերտավոր քաղաքական պրագմատիկ գործիչները, հիմա կան, չէ, այդպիսի պրագմատիկ գործիչներ, ու նախորդները իրենց համար որպես դասատու վերցրել էին, շատ էին ցիտում հայտնի Ֆրանսիայի արտաքին գործերի երկու անգամ նախարարը եղել, Տալերանը, այդ անձի կենսագրությունը ինքն իրանին շատ հակասական է, բայց նա նաև ուներ մի արտահայտություն, որը խոսում էր իր ով կամ ինչ լինելու մասին։ Հայրեն ես խուսափեմ, դա արտաբերեմ, որտեվ դա այդպես չի հնչի, ինչպես դա կհնչի ռուսերեն, բայց հայրեն հնչում է մոտավորապես այսպես. ժամանակին դավաճանել նշանակում է կանխատեսել, դա դավաճանություն չէ։ Ուրեմն միայն այդ արտահայտությունը եւ այն մարդիկ, ով ցիտում է այդ մարդուն եւ դեռ սովորում է այդ մարդուց, արդեն խոսում է այդ մարդկային որակի մասին։ Во время предать, значит предвидеть. Դա խոսում է այդ կատեգորիայի քաղաքական գործիչների մասին, հասկանում եք։ Բայց ես կրկին հակված եմ կարծել, որ քաղաքականությունը դա միայն անբարոյականների դաշտը չէ։ Մարդիկ են անբարոյականացնում քաղաքականությունը, ոչ թե քաղաքականությունն է անբարոյականացնում մարդկանց, հասկանում եք։ Եվ ես խորապես համոզված եմ, Աստված առաջ, որ կլինի ժամանակ, երբ որ ու մոտակա ժամանակներում, ճիշտ է, ինչպես ցանկացած հիվանդության դեպքում, այ մեր հիվանդության դեպքում բուժումը լինելու է շատ ցավոտ եւ շատ առունալի, բայց ես հավատում եմ իմ Աստծուն, մեր Աստծուն, եւ ես գիտեմ, որ Արարիչը իր առաջի ժողովրդին երբեք չի լքի, եւ կգա ժամանակ, երբ որ նրանք, ով նախկինում էր զբաղացնում պաշտոններ այս երկրում, այդ հայրենադավ բուրգի մեջ մաս էր կազմում, եւ նրանք եւ նրանց արտամուսնական արատավոր այդ քաղաքական ուժերի արտամուսնական արատավոր կապի արդյունքում այս վիժվածք քաղաքական ուժը, որը վիժվել է դրանց կապի արդյունքում, նույնիսկ մինչև վերջ չի անցել հղիությունը, այն վիժվածք քաղաքական ուժը, որովհետեւ նույնիսկ իրենց դեմ են դուրս գալի ժամանակ առ ժամանակ, նման ուժերի ներկայացուցիչներ այլևս չեն լինի մեր երկրում։ Իսկ դրա համար ես ասել եմ ու էլի կրկնում եմ, հարգելի հրանտ, հայերը վառանհատականություններ են բոլորը։ Եթե մենք խոսում ենք հայերի մասին, Աստված հայերին այնպիսի շնորհներ է տվել, բազմաթիվ, բայց նաև մենք ունենք մի ահավոր դեֆեկտ, ասեմ, ինչ ասեմ, ցավ է դա իմ համար, դա արծաթասիրությունն է,
Da, ասպես թույնի պես մեր ազգի օրգանիզմում շրջանառվել է արծաթասիրությունը, եսամոլությունը, մեր բոլոր դժբախտությունները եղել են եւ կան դրանից։ Եվ նրա համար, որպեսզի այդ դավաճանությունը, հա, այս քաղկինիությունը, հա, այդ եսակենտրոնությունը, երբ որ հարևանի երեխան զոհվավ, հա, կարևորը իմս չէ, ոչինչ, կարելի է գնալ միտեղ ուրախանալ խնջույքի, այդպես չպետք է լինի։ Այս ազգը միսիա ունի, այս ազգը Աստված ստեղծել է կոնկրետ միսիա ունի, եւ ես գտնում եմ, որ մենք պետք է հայերի հաղթանակը իրենց միասնության մեջ է, իսկ այսպիսի անհատականություն հանդիսացող բազմության, ամեն մեկը անհատականությունը, նրանց միավորել կարող է մենակ Աստված, այսինքն մենք պետք է միավորվենք Եղեցու շուրջը, եւ մեր հոգեոր հովիվներին մենք պետք է խնդրենք, որպեսզի նրանք ավելի պրոակտիվ դեր սկսեն խաղալ, ինչպես օրնակ խաղում է Շիրակի թեմի առաջնորդը, Տաուշի թեմի առաջնորդը, հա, մենք պետք է խնդրենք նրանց, որպեսզի նրանք առաջնորդեն ժողովրդին, եւ մենք պետք է ասո օգնությամբ, օրհնությամբ եւ օրհնությամբ եւ բասկի ուժով մեր երկիրը այս վարակից մաքրենք, այլապես, ու պետք է դա անենք որքան կարելի է շուտ, որովհետեւ մենք կանգնած ենք մոտալուտ պատերազմից առաջ, բոլոր նրանք, ով ասում է ում համար գնանք կռվենք, ինչի համար գնանք կռվենք, ամեն ինչ արդեն արված է, ամեն ինչ արդեն ծախված է, պարզապես պետք է ասեմ, խորը եւ շատ խորը զղջալու են այս իրանց մոտեցման համար, որովհետեւ արյունոտ արցունքներով են լացելու, արյունոտ արցունքներով ողնալու են, քանի ուշ չէ, մենք պետք է հույս չդնելով ոչ այս ընդդիմության վրա, որևիցե մեկի վրա, ասել եմ ու էլի կրկնում եմ, մեր միակ հույսն ու հավատը մեր զինվորականներն են ու մեր կամավոր տղերքը, հավատացեք, այս ազգը երբեք չի գնահատե Հրանտ ջան այդ տղաներին, երբեք չի գնահատե, դրա վառ ապացույցն է այսօր այն, որ կան սրբապիղծեր, որոնք իրենց նաև թույլ են տալի դեռ քննարկել, այս ինչը կռվել է, ինչ հերոսություն է գործել, որ այն մարդիկ, ում շնորհիվ իրենք ապրել են, գոյություն ունեն առ այսօր, թե իրենք, թե իրենց ընտանիքները, թե իրենց ծնողները, այդ մարդիկ այսօր իրենց իրավունք են վերապահում քննադատել այն տղաներին, շատերը, որոնց կյանքից հեռացել են, միգուցե նրանք կիրճ են, չունեն այն կրթությունը, որը ասենք կուզենային ունենային, միգուցե նրանք արեստավոր տղեկ են եղել, սովորական բանվոր դասակարգի աշխատավոր, բայց այդ տղեկը սիրտ են ունեցել, ու թող ոչ մեկ չմտածի, որ այն տղաները, ով այսօր գնում է կռվելու, նրանք չեն հասկանում, հանուն են չի են գնում, թող ոչ մեկ չմտածի, որ ինքը այնքան սլենգով ասաց, հա, գաղափարով տղա է, ինքը հասկանում է, ինչի համար արժի գնալ, հանուն ինչի չարժի գնալ, ում համար ինքը գնա, իսկ այն տղեկը չեն հասկանում, մենք ամեն ինչ շատ լավ հասկանում ենք, մենք ամեն ինչ շատ լավ գիտենք, բայց մենք ունենք մի հայրենիք, ու մենք այդ ամենը գիտակցելով, այն տղաները, որոնք իրենց ընտանիքները լքում են ու բարձանում են դիրքեր, այնպես չէ, որ իրենց ընտանիքները խելացի Երևանում տակ-տակ նստածների ընտանիքներից վատն են, նրանք այդ ամեն ինչը հասկանում են, նրանք այդ նույն ցավը ունեն, ու նրանք գիտակցում են, որ իրենք կարող են իրենց ընտանիքը թողնեն անհեր, անեղբայր, բայց նրանք դա անում են, դա է զոհաբերությունը, դա է զոհաբերությունը, իսկ բոլոր նրանք, ով ասում է մենք լավ ենք, կարևորը մնացածը հեչ, ես բան չունեմ ասելու, Աստված իրանց դատավոր, բայց իրանք իմ կարծիքով հայ կոչվելու իրավունք չունեն։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։